Քանի որ մեր ուգոլնիկները ոչ ամբողջական են, այսինքն տարբեր կտորներից է, դրա համար մենք որոշեցինք սենց կտորները կպցնենք իրար ու ստանանք մեր աստիճանը։ Այսինքն էսի դառնում է 2 հատ 1.20, գլուխները 30, 1.20, 30 ու սա մի հատ էլ 60-նոց կտոր ենք ճարում, որպեսզի երկու հատ 30 դուրս կդնենք այս մյուս կոմպլեկտի հետ, արդեն մեր համար մեզ երկու ստուպենկան պատրաստ է լինում։ Ուգոլնիկի հաստությունը, նու այս պարագայում մեր մոտ այս պահին 4-նոց է, նու էդ էլ կգնա, ճիշտ է, ինքը կտորներով է լինում, մի քիչ պոկվելու հավանականություն կարող է լինի, բայց այս երկու ստուպենկայի դեպքում ինքը այդքան էլ բան չի, էլի, նագրուսկա չի գնալու իրա վրա, որ վախենանք, թե հնարավոր է ջարդվի, պոկվի եւ այլն։